Պահեք չեզոքություն եւ պատրաստեք ամենավատ սցենարներին։ Եթե Իրանը գնա կոլապսի, եթե այնտեղ սկսի Աստված չանի քաղաքացիական պատերազմ, մենք մեր սահմաններին կունենք 93 միլիոնանոց երկիր, որը տապալվում է, եւ մենք ունենք մեր սահմանների վրա տասնյակ միլիոնանոց ազերիներ, որոնք կարող են սահմանը անցնել եւ տեղավորեն Սյունիքում, Արցախում։ Այո, Թուրքիան արդեն պատրաստվում է պատրաստվում է Նախիջևանում, то есть այնտեղից եթե հոս գա Նախիջևան, Սյունիք, Արցախ, դա մեզ համար դա ազգային անվտանգության պրոբլեմ է։ Մեր ազգային անվտանգության համակարգը պիտի զբաղվի այդ հարցով, ոնց ենք մենք պահում մեր սահմանների կայունությունը, որովհետև եթե այնտեղ կանայք, երեխեք անցնեն, ոնց է Թուրքիան արդեն շատ գործուն գործողություններ է անում սահմաններին, չեզոք գոտի է սկսել չեզոքոտելու, որովհետև թուրք, որովհետև սպասում է մեծ հոսք։ Հա, բայց այդ անում է 80 միլիոնանոց Թուրքիան։ Ինչ է անում Հայաստանի իշխանությունները։ Ես որևէ մեկնաբանություն, որևէ սցենար պետական մարմինների կողմից, ազգային անվտանգության ծառայությունի կողմից, ռազմական ուժերից, ներքին գործերի